պատ քիչ որտեղ արդեն էս պետի զրուցում։ Դե ողջամիտ եմ դեպքում, որ անգամ ձեր գործունեությունը վիճակենք, կարողանա հաստի պետական մարմնի եւ ապրելու համար։ Երկու ժամկետ դառնալու դա ողջամիտ ժամկետ չի, դա ողջամիտ։ Չէ, ես առաջարկեմ հետ դրա, հա։ Մեկ հատ Երկու օրում ես չեմ կարող ու դերակցեմ որոշում բացել։ Եթե հնարավորությունը ունենք ու պետք է փաստ։ Բարգելի ղեկեր, մենք ձեզ բավարար շնորհակալ տվելենք։ Ես երեւ եմ խոսում։ Հա, ես օրինակ պահանջատուի ոստիկանի բանդի մի պահանջատուի մենք ենք դատարանում։ Պահանջատուի որոշումները որքանով այդ։ Ձեր քննարկով ժամկետ տվելային։ Մեր քննարկով իմ ժամկետ եք տվել։ Կարող եք ցույց մենք պահանջում ենք, որ ներկուզումը վերացնեն, հարգելի ոստիկաններ, խնդրում ենք ներկուզումը վերացնել։ Անօրինական ամեն ինչը կարաս անիսկով անօրինական դիտեք մնացում եւ սուտխոսանը չէ մարդը գրանցված սեփական կերպի թաշտեն կպարզեն կարան սեփական կերպի թաշտորեն ոչ կարան առ սեփական կերպի ժամանակ բայց փողերը խիակ է սեփական դերը թեմա չէ ուրեմն մենք էլ կճշտենք ես հենց նոր իմացա ոչ մի չիմա պետքա չէ նոր ես իմացա որ առանց սեփական կերպի ժամանակ ոչ բայց դեր խոժման մասին ախոսքը Մեր խոժումը ներառական է պրոֆեսիոնալ ներխոժումը դա։ Ուրեմն, բա ինչ արվում է։ Կառավարության որոշումը չի ասում, եթե դատանի որոշում կա ներխոժում։ Դա ներխոժում է եւ բազմաթիվ անգամ չնարկվել։ Եթե ես քեզ չեմ ուզում խոսա, մի խոսա։ Չեք ուզում մի խոսացեք, դուրս եկեք այս սեփական մշակութային։ Փողը եկեք գնացեք։ Ես ուզում եմ, որ դուք եւ առաջարկում եմ դուրս գաք այս բնակարանից։ Ուրեմն, խնդրում եմ լազերախոսել եւ մարշ դեպի դուրս։ Դու կարող ես խնդրես դարձնել Բայց ես ես զգուշացնում եմ կորեկտ բայց ուրեմն լսի ինչ եմ ասում դե օրենքը բայ որ կորեկտ բայն մատես տաբանի ոստիկանի դրանցում ես սենցա դիրքորոշում եմ դու անգից քեզ է ոստիկանների խնդրելու եմ որ ձեզ սաստեն ոստիկանը փոխանցի քեզ սաստ ոստիկանը հայաստանի հանրապետության օգնությամբ լավ դիմեն դրանցում որ առաջարկում են զայրը վարձացնես դիկորացի իր դեպքային օրը չես լավ ունենա ուրեմն հայերենի գործը ես արգում եմ դիժորքին կ հաշաբանի ես հարգում եմ եւ պանում եմ բոլոր էթիկայի կանոնները դուք եք ասում ես ոստիկանին քեզի նորմալ է գագի գագի սասս մի կուտես գագի ժողովն է գագի ձեզ կարող է լավ ձեզ կարող է լավ ձեզ կարող է լավ նշեք բայց Վկայակոչում անունը ամեն միատել ասում եք դուրս եկեք։ Այդ փողը որ վերցնես կարող է հորը փողը։ Լավ, ժողովուրդ, ժողովուրդ, ամենից հաստատ ամենից ստացվում ձեր ասի։ Մուտաֆյանի հետ միասին։ Չի կարելի։ Մի լեզ վակրի գնես։ Դներ։ Առաջ փողը արձանագրությունը կազմի։ Ես հանրապետ որտեմ երկու օր ապա հաստատաբար հարով սուտա խոսում ես նա նորի մացա դատարանում մար գործը եւ նայ նշել որ ոչ չեմ գագի ջան սպասելի ֆիլմ եմ նայում նորմալ ջան ֆիլմ որտե վիճակ են ընդ որտե ես եք դուք իրանքն եք ձեր առաջությունները նշեք իրանը առաջ չէ նշել ուսումները ու դուք դասել եք գաղտնի առաջարկում եմ ժանկետը մենք հիմա կկազմենք դուքը դիտողություն եւ առաջարկություն իրավունք ձեր դիտողությունը ոչ կազմել ես ես առաջարկից եթե հնարավոր է ժամկետ քանի որ չկա հիմք, արդեն գնացել էին։ Քոնյա, այդ մի շաբաթվա բանը, մենք սենց ամենց բաց։ Ամենասկզբից մենք ձեր դուրս եկեցինք, ի՞նչ ասում։ Որ օրենքից դուրս
Ոչ մի բան ոչ չի ասում։ Խնդրում ենք այդ մի շաբաթը գնել բահիկ, որ կարող ենք տալ։ Հիմա մենք ասում ենք, այդ տանկ, այդ երջան, հետո խոսում ասում են չեն ուզում, որ շուտ բան որ հիմա չգա դա։ Չէ, որ սկզբից ասեցի իրար մեջ բան, այս ուզից էլ չեն որ ձեր գործով ես համարման կարողանամ անդադար։ Բայց այս օր իրավաչափը որ մենք արում ենք բողոքարկենք, չէ՞ որ ցույց տվեցինք պեչատով, որ մենք հետ վերցրեցինք, որովհետև միլիցիան հետ է կանգնում։ Համը կար գործում, չէ՞։ Դուք իրավունք ունեք արդանապատասխան մեջ ձեր դիտողությունները։ Դիտողությունը հասկացան, որ իրավունք ունեն։ Դե որ այդքան իրավունք ունեն, այդքան էլ հասկանում ենք բոլորով, թե չի գալսել գերբերորի արդանապատասխանությունը, բայց ասում ենք ողջամի ջանկետը նշանակում է, որ ձեր գործողությունների համար մենք կարող ենք բայց որ շարգրդի չեք մյուս կողմի նկատմամբ, ձեր վերաբերմունքով պետք է ապացուցեք, չէ՞։ Օմոնթափյանով չեն բոլորը։ 10 սեփականատերը մեկ էլ ձեր անունը երևի մածանակության մեջ նշենք, թե ձեր ներկայացուցիչ։ Ռուզանայ անունը նշում, որտեղ միշտ մենն եմ նշել, այդ փոքր ունչիկ։ Հիմա ոնց մենք իմանանք, որ ասենք մի կողմին որ չեն պաշտպանում էլի իրավական մարմինները, ոնց հասկանալ։ Հապա մեզ դրա համար ժամկետ կտում ես գաճը տալիս են, գաճը տալիս են։ Դե շնորհակալ եմ։ Ձեզանից ես ձեր երկուսի շատ-շատ գոհեմ։ Մենք էլ ասեցի սարկիսից մի տարի առաջ։ Չէ, որպես որակի հարբը, երանի ինձ հիրքի։ Բոլորը հետ չեն էլ կարա լավը, նենը տանիքի մեջ է բոլորը հավատացը չէ, որ անել ամեն մեկ իրա տեսակունի։ Խնդիր չկա, բայց մենք խոսում ենք, որ անօրինականություն չանեն, լավը նշանակում անօրինականություն չանեն։ Դե որ չեն անում, մա փաստաբանի իրավունք չունի մատ թափտալու, ասի դա այսպես պիտի լինի դիրքորոշումը, հավի նման գլուխը կապի նստի, մեր դեմը նկարածա։ Մենք էլ մենք հասկանում ենք, չէ՞, որ այդտեղ տես չի լինում էլի։ Հենց էս էլ էլի, էս որեկել էլ ենք ուղղակի։ Ոստիկանի վրա, հետո ուղղակի ոստիկան։ 5 րոպե առաջ ասես, պահանջում եմ։ Հայտնի, նման բանը։